Հակառակորդը կրակ է բացել Երասխի դիրքերի ուղղությամբ, 39-ամյա զինծառայող է զոհվել։ Սեպտեմբերի 1-ին ժամը 11:10 սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ սադրանքի են դիմել հրաձգային զինատեսակներից և դիպուկահար հրազաններից, կրակ բացելով հայ-ադրբեջանական սահմանի Արարատի մարզի մասնավորապես Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով մահացու հրազենային վիրավորում է ստացել ՀՀՊՆ զորամասի պայմանագրային զինծառայող 1982 թվականին ծնված կրտսեր սերժանտ Գեղամ Լյովայ Սահակյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում Գեղամ Սահակյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Պաշտպանության նախարարությունից news.am-ին հայտնում են, որ Պաշտպանության նախարարությունը խստիվ դատապարտում է ադրբեջանական կողմի գործողությունները և նախազգուշացնում, որ դրանք անպատասխան չեն մնա։ Իրադրության սրման ամբողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա։ Կրթական ոլորտի բարեփոխումները կառավարության առաջնային անելիքների ցանկում են վարչապետի ուղերձը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել գիտելիքի և դպրության օրվա արթիվ։ Ուղերձում ասվում է. «Սիրելի աշակերտներ, ուսանողներ, հարգելի մանկավարժներ և ծնողներ, շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի և դպրության օրվա առիթով։ Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարության մեջ մենք ռազմավարական նպատակ ենք հրճակել կրթությունն ազգային ապրելակերպ դարձնել և հիմնավորել, թե ինչու, որովհետև կրթությունն է այն միակ գործիքը, որով մարդը ճանաչում է խնդիրները և գտնում դրանց լուծումները։ Այս պնդումը ճիշտ է, թե անհատի և թե մարդկանց հավաքականություն հանդիսացող հանրության, պետության համար, և հետևաբար գիտելիքի իմացության, հմտության, կրթության և գիտելիքի ասպարեզում մեր այսօրվա օրակարգը և այդ օրակարգի իրացման որակը կանխորոշում է մեր խնդիրները ճանաչելու և դրանք լուծելու մեր կարողությունը, սայլ կանխորոշում է մեր տեղը, դերը կշիռն աշխարհում։ Կարևորում եմ նաև միջին մասնագիտական կրթության դերը, որը նախագրթական հանրակրթության, բարձրագույն և ետբուհական կրթության հետ պետության և տնտեսության զարգացման ամբողջական համակարգ է ձևավորում։ Այսօր Հայաստանում մի կողմից գործազրկության և աղքատության լուրջ խնդիր ունենք, մյուս կողմից մասնագետների պակաս։ Մեր աշխատաշուկայում որակյալ ճարտարագետների, գյուղատնտեսների, ֆինանսիստների, բայց նաև խոհարարների, զոդողների, խառատների մեծ պահանջարկ կա, որ հնարավոր չի լինում լրացնել մասնագետների պակասի պատճառով։ Այս օրինակ երևույթները, որոնք մարդու բարեկեցության և տնտեսության զարգացման խոչընդոտ են, կրթական համակարգ արկախնդիրներն են իցույց դնում։ Այս է պատճառը, որ կրթական ոլորտի բարեփոխումները կառավարության առաջնային անելիքների ցանկում են։ Մենք արդեն ընդունել ենք նախադպրոցական կրթության և հանրակրթության պետական չափորոշիչները, բարձրորակ մանկավարժական կադրերին, խրախուսելու և մանկավարժական կադրերի որակավորման շարունակական բարձրացման մեխանիզմներ են գործարկել, որը պիտի զուգորդվի աշխատավարձերի բարձրացման հետ։ Էական փոփոխություններ ենք նախաձեռնել միջին մասնագիտական և բարձրագույն կրթության ոլորտում, բարեփոխելու գիտության ֆինանսավորման համակարգը։ Մեր առաջիկա կարևորագույն անելիքներից է մանկավարժական և ռազմավարական կրթության համակարգերի բարեփոխումները։ Նաև առաջիկա 5 տարիների ընթացքում պատրաստվում ենք կառուցել կամ նորոգել շուրջ 5000 մանկապարտեզ և 300 դպրոց, հանրապետության բոլոր 1400 դպրոցներում ստեղծել ժամանակակից բնագիտական և ինժեներական լաբորատորիաներ։ Այս ամենի նպատակը մեկն է՝ որակյալ կրթությունը պիտի սկսի մանկապարտեզից և պիտի հասանելի լինի բոլոր մարզերի, բոլոր բնակավայրերի, բոլոր երեխաներին, որոնք պիտի իրենց կրթությունը միջին մասնագիտական և կամ բարձրագույն կրթական հաստատություններում շարունակելու իրագործ հնարավորություն ունենան։ Կրթության շարունակականության տեսակետից կարևորում եմ մասնագիտական վերապատրաստումների որակավորման շարունակական բարձրացման գործընթացը, որովհետև կառավարության պատկերացմամբ կրթությունը ցեկյանս պրոցես է։ Այս համատեքստում պիտի ընդգծեմ նաև աշխատաշուկայի պահանջներին համապատասխան վերամասնագիտացման համակարգերի կարևորությունը։ Հարգելի աշակերտներ և ուսանողներ, համավարակով պայմանավորված այս ուսումնական տարում ևս պետք է խստորեն պահպանել համաճարակային կանոնները, կանխելով դպրոցների և բուհերի վարակի տարածման օջախ դառնալու հնարավորությունը, ինչը թույլ կտա բնականոն ճանապարհով իրականացնել ուսումնական գործընթացը, ևս մեկ անգամ ողջունելով բոլորիդ այս կարևոր օրվա արթիվ, մեզ մաղթում եմ մեր խնդիրները ճանաչելու և դրանք լուծելու կամք և ընդունակություն։ Շնորհավոր սեպտեմբերի 1-ին։ Աթորի առաջարկ անգամ եղել է, ես ցանկություն չունեմ, ասեմ ձեզ, որովհետև ես ոչ մի բլոգերների մեջ բացարձակապես աթոր գրավելու գիտելիքի տեր մարդ չեմ տեսնում։ Դրա համար ես աշխատում եմ դեպի իմ զինվորու, աշխատում եմ չշփվեմ ոչ մեկի հետ զինվորից զատ, բացարձակապես զինվորները սամսի 10-ից հետո կսկսվի նորից իմ բարի երեկո հարազատս, նորից կսկսվի իմ աշխատանքը դեպի ձեզ, ես հիմա էլ եմ աշխատում դեպի ձեզ, ուղարկի ամսի 10-ից հետո մեծ հույրեր ունեմ դրսից գալացող, իմ հույրերի հետ կանդրադառնամ ձեզ, ձեր ընտանիքներին։ Լավ եմ հարազատս, դու լավ ես, Մեռնեմ ջանին, դուք լավ եք, ոստամը սաղի ցավը տան, ինչքան կարամ ձեր կողքն եմ, Մեռնեմ ձեզ։
Ի խոսքով, ամսի 10-ից հետո անպայման կանդրադառնամ ձեզ, զինվորներ ջան, տարբեր գրուպաների կհավաքեմ ռեստորանում իմ գումարային աջակցությունները կցուցաբերեմ, կուտենք, խմենք, քեֆ կանենք, ձեզ կճանապարհեմ, մեռնեմ ձեզ։ Ձեր սաղի համար ես պարք եմ, պարտավոր եմ, պարտական եմ ու շատ գոհ եմ իմ սփյուռքից, իմ քուրիկներից, իմ հոպարներից, ասել եմ, սաղից, սաղից, բոլորից անհատական գոհ եմ։ Ինչ ասեմ, այսքան էլ լավ մնացեք, մեր տղերքն էլ լավ կերան, խմին, ուրախացան, ամեն ինչը գյուռ էր, այդ մի բանն էլ ես որոշել էի լրիվ անձնական իմ կողմից անեի, բայց նվերներ էլ ստացա, տարածքը, որը պետքա վճարայի մոտ 60,000 դրամ տաղավարի համար, աշտարակի քաղաքապետարանը դա նվիրաբերեց, քաղաքապետը Թոմաս Շավեզյանը, և անվճար լողանալու հնարավորություն, մի խոսքով են ինչ որ կարեցավ, հանգստյան գոտին արեց, ու ես շատ շատ գոհ եմ։ Ապրես մերս Աստված առաջ հարազատս։ Ժողովուրդ ջան, ինչ որ պետքա կանենք, աշտարակի Արևիկ հանգստյան գոտուց էլ շատ շատ շնորհակալ եմ իր ջեր վերաբերմունքի և աջակցության համար, ժողովուրդ ջան։ Այսքանը ամսի 10-ից տղեր ջան, հերթով գրուպա գրուպա տանելու եմ ռեստորան, հարգեմ, պատվեմ, ինչպես միշտ, գումարային աջակցություններ ցուցաբերեմ, և այլն, և այլն։ Դու ապրես, շատ մեռնեմ ջանիդ, դու ապրես, աղբերս, հարազատս, քուրս։ Այսքան էլ լավ մնացեք, հոգնած եկել եմ աշխատանքից, ժողովուրդ ջան։ Առավոտն էլ պտեթամ Երևան, որ սփյուռքի ժողովրդին շիրկա բաժանելու, սփյուռք ուղարկելու, այդ գործողությունները անեմ, հարազատներս։ Այրեք ամեն ինչ լավ էր կազմակերպված։ Հառավոտը կեթամերը խուս դպրոցի հարցերը պիտի լուծեմ, ինգիցը դուք կեթամ քաղաք չիրկա, բաժանեմ, որ եթա հասնի սփյուռ կոպարներիս, քուրիկներիս, հետո գամ, որ եթամ աշխատանքի, ժողովուրդ ջան, ամեն մարդ իրա իմացածը տիանի, ամեն մարդ էն ինչ որ կարմա եմ տիանի, ավել տեղ ձեռըդ մի քցի հարամա, թեկոս որ գլխիդ ոչ լի աղջի չափ խելք չկա, դեպի աթոռը մի վազի, մեկ այդ աթոռը, որ քեզ հասավ, եթե աթոռի վրա ամուր մարդ չելավ նստած, ոտերը ջարդվելու է, եթե կայուն մարդ չելավ նստած, ոտերը ջարդվելու է։ Ռողով տեսեք, իչ լավ չերեր ենք սարքե։ Վայ ուտողին, վայ չուտողին, ես էլ թուզնա։